Thank you, Sarin. Դերորդն է այդ մանուկին մասին է, որ դակավին գխոսենք Հիսուս մանուկը, որ աշխարհ եկավ։ Անցյալ գիրագի այս պաշտամունքի ընթացքին անուշիկ մանուկը նվիրեցինք Էլայջա, Ջեյմս Գոզման եւ այդ աղոթքեն առաջ երբ մանուկը կնվիրեինք, աղոթքով դերոջը կհանձնեինք անգլերենով մի քանի նախատասություններ եսսի բոլորը չեմ հիշեր հիմա բայց ինչպես ասից է այնադեն անցյալ գիրակվան համար երբ բզդիգին սուրբ գիրքը կնվիրենք ամեն անգամ որ նվիրում գլա անուննալ սուրբ գիրքին վրա գդպվի իրեն առաջին սուրբ գիրքը հավանական է գրնա ըլլալ ասի այս անգամ այդ ընկերութենեն որ կապսպրենք երկու սուրբ գիրք գրգեցին Մեկադը արինք ուրախությունով պատրաստեցի գիրագի օրվա, երկու օր վերջը դեսա պոստով երկրորդ մնալ եկավ, նորեն գաբույտ քեղեցիկ դղում անունը Էլայջան վրան կդված եւ երկու հատ եկավ, ուրախութենես երբ այդպես կսեի անգլերեն, I don't believe in miracles ասի, I meant I don't believe in coincidence, not I don't believe in miracles, ուրեմն Yetner Joven Yetner Harsus in the Baba Saburem, you don't believe in miracles. See, what are you saying? At best is avanclereno. So Guzem Shitkelais or Polari Darchev. I do believe in miracles. Harashneru Gahavadam Harashneru, Derocha Korzat Harashnerun. Բայց այդ բարակային զուքաթիպության ասելուց I guess coincidence որ երկու հատ եկավ նպատակ մգար Իլայջան պիտի մեծնա դերոջը ջամփաներու մեջ դերոջը խոսքը սորվեցնելու քարոզելու ինչու՞ չէ ուր է իրման դեր այդպես կորզած է քութորնիկը փարկը դերոջը լա այս արդու ուրախություն է որ մեր հետ դոկտոր Գարբիստերյանը հոսեն աստծո խոսքը իր միջոցով լսենք դերը հոսե մեզի պատկամ ունի նոր դարվան ընթացքին դերը կորզած է իր զավակը հրամեեղ մերս Վասնձի մեզի մանուկ մձնավ, մեզի որդիմը դրվեցավ, և իշխանությունը անոր ուսին վրա բիդի ըլլա։ Անոր անունը բիդի գոչվի ըսկանչերի խորհրդագից, հզոր ասված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան։ Այս օրերուն սերի եղբայրներ և քույրեր, մինչ կգալենք կամ ինքնաշարժը կվարենք, կտեսնենք դուներու փայլփլուն լույսերը և անկասկած գիտենք որ այդ դուները հայերու կպատկանին։ Քանի որ ամերիկացիները արդեն ամսուն մեկին այդ լույսերը վար արած կլան, ձարերը դուրս դրած կլան։ Այսօր Pasadena, Glendale, կամ Burbank, կամ Hollywood, երբ այցելենք մի տեսնենք, որ մինչև 4 շաբթի կամ 3 շաբթի այդ լույսերը դակավին հոն պիտի ըլլան։ Երբեմն լույսերը դրեն չեն հաներ, կատարվա որպես պատրաստություն։ Գիտեք մենք այսօր կնշենք Քրիստոսի ծնունդը 2015, ոչ 2014։ Պետք է մյուսները սպասեն 11 ամիս ևս, որպեսզի 2015-ի ծնունդը նշեն։ Սա մենք որպես հայերս միջ առջևի շարքերում վրա ենք։ Մինչև 4-րդ դար սերի եղբայրս և քույրս, արար աշխարհ հունվար 6-ը որդեգրած էր, որպես Քրիստոսի ծննդյան թվականը։ Սակայն քանի որ հողմի մեջ այդպիսի հետանոսական դոնակատարություն մգար և ուզեցին հռոմի քրիստոնյաները այդ հետանոսական օրվա մեջ նշեն Քրիստոսի ծնունդը և անոր համար է որ դեկտեմբեր 25-ին վերադարձան։ Հայերը ովևէ ջնշումի ենթակա չէին և իրենք է որ միակ երկիրը աշխարհի մեջ, միակ ժողովուրդը աշխարհի մեջ, որ մնաց հավատարիմ իր գոչումին և հունվար 6-ը այսօր կշարունակվի և եթե հարց տաք աստվածապաններու այս թվականը կընդունին որպես իսկական թվականը Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան։ Երկու օրացույցեր կան, գիտեք, մեկը Gregorian,
մյուսը Ջուլիան։ Եվ անոր համար է, որ երբեմն ժամերու, օրերու խախտումներ կատարված են, եւ կան երկիրներ, որ վաղը, այսինքն 7-ին, 6-ին, 1 օր ետքը, կամ 19-ին, ինչպես Եգիպտոսի եւ Երուսաղեմի մեջ։ Սակայն այդ բոլորը միայն 2 թվականներ կան, դեկտեմբեր 25 եւ հունվար 6։ Մյուսները օրերու խախտումներ կատարած են եւ անոր համար է, որ Գրեգորիան եւ Ջուլիան այդ 2 օրացույցերու դարբերությունն է, որ աստած է իրենց վրա։ Սակայն կարևոր չէ սերի եղբայրներ եւ քույրեր։ Հունվար 6-ը, 7-ը, 19-ը կամ դեկտեմբեր 25-ը դեր Հիսուս Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավետիս։ Դեր Հիսուս Քրիստոսի ծնունդով իր կյանքը այսօր մեզի կներկայանա։ Եթե դեր Հիսուս Քրիստոս չծներ, մանուկները այսօր այս կարևորության պիտի չարժանանային։ Գիները, իքական սերը դեր Հիսուս Քրիստոսի ծնունդով է, որ իր կյանքով է, որ իքական սերը ավելի արժեք ունեցավ։ Դեր Հիսուս Քրիստոսի կյանքն էր, որ պատճառ դարձավ բազմաթիվ համալսարաններու, հիվանդանոցներու, ձերանոցներու հիմնադրության։ Դեր Հիսուս Քրիստոս դարբերությունը ըրավ եւ ոչ թե ըրավ, այլ կշարունակե ընել այսօր մեր յուրաքանչյուրին կյանքերու մեջ։ Սերի եղբայրս եւ քույրս, արդյոք Հիսուս այսօր ուր կգտնվի քու կյանքիդ մեջ։ Արդյոք Հիսուս Դագավի մսուրի մեջ է եւ զինք կտիդես որպես փոքր մանուկը։ Արդյոք Հիսուս քեզի համար, ինձի համար բապմության անցած է։ Արդյոք Հիսուս ով է քեզի համար, ինձի համար սերի եղբայրներ եւ քույրեր։ Արդյոք Հիսուս, այո, դերոջը Քրիստոսը, Հիսուսը, Աստծո զավակը, այո, գտնունին, սակայն արդյոք Աստված, որ այնքան սիրեց քեզ եւ զիս իր միածին որդին տվավ։ Արդյոք այդ միածին որդին այսօր սերի եղբայրս եւ քույրս քու կյանքիդ մեջ կաբրի։ Արդյոք քու սրտիդ մեջ կաբրի դեր Հիսուս Քրիստոս։ Եթե ոչ, որպես հավատացյալներ, մենք այսօր վերազարթնումի գարիք ունենք։ Եվ revival գսենք, revival-ը երկու նշանակություն ունի։ Մեկը արտություն է գործվածներու համար, եւ մյուսը վերազարթնում է հավատացյալներու համար։ Քանի որ հավատացյալներ եւս գարիք ունին վերազարթնումի, երբեմն քնացած են իրենց կյանքերու մեջ։ Սակայն այսօր սերի եղբայրս եւ քույրս, Հիսուսի ծնունդը, եթե Դագավին չես ապաշխարած, այսօր Քրիստոսի ծնունդը քեզ ապաշխարության կհրավիրե։ Այսօր արիթն է ըստափելու, արիթն է անդապերութն է հերանալու, քանի որ քրիստոնյաներ այսօր գամ թիդողներ են, գամ անդրամատիր են ընդունելու այս իրականությունը, գամ անդարբեր են։ Այսօր արդյոք որպես քրիստոնյա թիդող ենք, գամ խաղցողներ ենք տաշտի մեջ։ Շատերս այսօր կտինենք, երբեմն կծափարենք, սակայն սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեզ մեկ գագնգավի խաղցողներ ըլան դերոջը փանագի մեջ։ Այսօր դերը խաղցողներու գարիք ունի եւ ոչ թե թիդողներու, ոչ թե անդարբերներու։ Եթե այսօր երկու շիշեր առնեմ կամ այս կավաթը առնեմ, եւ պիտի ասեք, որ այս կավաթի մեջ այո ջուր կա, սակայն գրնամ նաեւ այս կավաթը առնել եւ մեջը հեղուկ մը գրնա ըլլալ եւ թուրսեն թուք փնա պիտի դարբերություն չգիտնակ։ Սակայն երբ համը առնեք, այնադեմ պիտի տեսնեք, թե մեկը ջուր է եւ մյուսը չեմ գիտեր հեղուկ մնե, որ գրնա նաեւ ցեզի վնաս տալ։ Մենք արդյոք սերի եղբայրներ եւ քույրեր, որ կավատին լելմանին, կավատը որ հերվեն, դարբերությունը չես կնա տեսնել,
մինչև որ համդեսես, այդ կավատը սերի աղբաներ և կույրեր մեզ կներկայացնե, այդ կավատը երբ համը արդենք կու կյանքիդ, երբ ավելի մոտ ենք թիրենք կեզ, այն ադենը որ պիտեսնենք դարբերությունը, մեզ մեկ անգալվի սերի աղբաներ և կույրեր, որպես քրիստոնյաներ, ըլլալ անգելց, ըլլալ հավադարիմ, ծորացնելով դեր Հիսուս Քրիստոսի սերը մեր գտնված շրջանակներում մեջ։ Այստեղ մեր նախահայրերը հավատքի և սկզբունքի ռահվիրաներ էին։ Հավատքի և սկզբունքի հավատ, քանի որ ընդունեցին քրիստոնեությունը որպես ազգային գրոնք, սկզբունք, որ բնավ չշեղեցան այդ հավատքեն, ինչալ պատահեցավ 301 թվականեն, մինչև 451 թվական, գիտեք միան 150 տարի էր, և վարդանանց հավատամարտը դեղի ունեցավ։ Այո, մենք ֆիզիկականորեն գործընծուցինք, սակայն փարոյապես հաղթեցինք, քանի որ մեր հավատքը պահեցինք, և այդ հավատքեն ոչ թե միայն պետք է հավատքը նույնը մնա, այլ այդ հավատքը ավելի պետք է զորացնենք և պետք է շեղինք այդ հավատքեն։ Այսօր երբ երթանք պատմական Հայաստան, գիրիկյա, ինչ որ կտեսնենք, որ մնացած է մեր քանթված եկեղեցիներն են, ուրիշ ոչ մեկ ապացույց ունենք, որ մենք 700-800 տարի հոն ապրած ենք։ Մեր հայրերն ու մայրերը, մեր մեծ հայրերն ու մեծ մայրերը գառուցեցին լեռներու վրա, փլուրներու վրա այն գեղեցիկ հոյագապ եկեղեցիները, վանքերը, որոնք մինչև այսօր կներկայանան մեզի միակ փաստը մեր գոյության այդ հողերու վրա։ Այսօր այդ եկեղեցիները շատեր, ինչպես Աղտամարի Սուրբ Խաչ եկեղեցին, 10-րդ դարում կառուցված, այսօր կշարունակե արար աշխարհի հայտարարել, որ հայերը 10-րդ դարում հոն էին և այդ եկեղեցիները կառուցեցին։ Մեր հայրերը, մեր մեծ հայրերն ու մեծ մայրերը հավատքի ռահվիրաներ էին, եկեղեցիներ կառուցեցին, որպես ապացույցը իրենց հավատքի զորության։ Հայտնություն 21-րդ գլխուն 5-րդ համար այսպես կսե. ահա ամեն բան նոր գնեմ, ահա ամեն բաներ նոր գնեմ, այսօր ասված նոր դարի մը գուտա մեզի, նոր դարի մը գուտա, քանի որ դագավին համբերող է, դագավին իր ծրագիրը գա մեր կյանքերու մեջ, սակայն արդյոք այդ ծրագիրը, որ մեր կյանքերու մեջ կա, այդ ծրագիրը մենք կհասկանանք, այդ ծրագրին համար կվազենք թեպի նպատակը դիտելով, ինչպես Պողոս առաքյալը ասավ։ Սերի եղբայրներ և քույրեր, արթնանք մեր թմբիրեն, ստապինք և այս աշխարհը թող անկարող ըլլա իշխելու մեր վրան։ Եկեղեցին թող երթա աշխարհի մեջ և ոչ թե աշխարհը մտնե եկեղեցիի մեջ։ Այսօր ամեն բան է ավելի, մենք կարիք ունենք արտության, կարիք ունենք արտության անհատական, ընտանեկան, եկեղեցական, գրթական, մեր արևդուրներու մեջ, ինչպես նաև մեր հայրենիքին և այս երկրի մեջ։ Այսօր մեզի առաջին գիրագին դարվան կներկայանամ և համարապար ամեն տարի որոշումներ կարգենք, resolutions, որոշումներ կարգենք, որ այս տարվա ընթացքին ինչ պետք է անենք, ընտանիքին հետ ավելի ժամանակ անցնենք, մեր առողջության ավելի հոգադարենք, ավելի եկեղեցու մեջ ծառայենք, ավելի նյութապես եկեղեցու և դարբեր պարիստրական միություններու օգտակար ըլլանք, և ինչ որ է մեր բոլոր որոշումները դարվա վերջավորության գտեսնենք, որ արդյոք քանի տոկոսը կատարած ենք այդ բոլորին։ Վստահ եմ մեզ մեր յուրաքանչյուրը այս տարի ևս որոշումներ արին, և այդ որոշումներու մեջ մենք պետք է ըլլանք
հետաբնթող։ Եվ այստեղ Երեմիա առաջին գլխուն 5-րդ համարը այսպես կսե. Քեզ որովայնի մեջ չստեղծած քեզ քիծա, թուն քու մորդ արքանտեն չելած քեզ սրբեցի, քեզ ասկերուն մարգարե ըրին։ Այսօր արդյոք մենք մեր երկրավոր կյանքի մեջ ունենք բնակարաններ, ունենք ինքնաշարժներ, ունենք հարստություն հավանաբար, ունենք բարեկամներ, ունենք ուսում, ունենք առողջություն։ Սերի եղբայրս եւ քույրս այդ բոլորը երկրավոր զապխարություններում միանգարժանանա։ Միայն երկրավոր մագարտակով բարեկամներդ, հարազատներդ, որ գուրախանան եւ գծապարեն քեզի։ Սակայն այսօր ինչ կպատահի, եթե մեկ անց փրկվի, ոչ թե երկիրը կցանձա, այլ ով կցնձա, որոնք կցնձան, հրեշտակները կցնձան երկինքի մեջ, երբ անցը մեկ անց իր սիրտը դերոջը կհանցնե, այդ է մնայունը, այդ է հավիտենականը, այս բոլորը սերի եղբայրս եւ քույրս վաղացուկ են, այսօր գանք, վաղը չի գանք, այսօր գա այդ բնակարանը վաղը գրնա չլալ, սակայն մենք պետք է գարչինք այն սկզբունքներուն, որոնք մնայուն են, որոնք հավիտենական են։ Արդյոք փրկության վստահությունը ունենք։ Այսօր ինքնինքդ քննես եւ եղբայրս եւ քույրս։ Արդյոք փրկության վստահությունը ունենք։ Գամ արդյոք կգարձենք որ ունենք։ Հովաննու 3-րդ գլխուն առաջին 7 համարները այսպես կսեն. Փարիսեցիները մարդ մգար Նիկոդեմոս անունով, որ հրյա իշխան բներ, ասիկա քիշերով Հիսուսին եկավ եւ վստահ անոր։ Ռաբբի, գիտենք թե թուն Աստծո մեր վարդապետ եկած ես, վասնզի մեկը չի գնար ընել այն հրաշները, որոնք թուն գնես։ Եթե Աստված իրեն հետ չլա, քիշերով վախկոտ է գիտեք, չուզե բոլորին հայտնի ընել, քիշերով գուկա։ Պատասխան տվավ Հիսուս եւ վստահ անոր. Ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը նորեն չձնանի, չի գնար Աստծո թագավորությունը տեսնել։ Նիկոդեմոս ըսավ անոր. ինչպես կնա մարդը նորեն ձնանիլ, որ ձերացած է, հնարավոր բան է, որ նորեն իր մորը որովայնը մտնե ու ձնանի։ Հիսուս պատասխան տվավ. ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը ճուրեն ու հոգին չձնանի, չի գնար Աստծո թագավորություն մտնել։ Մարմինեն ծնածը մարմին է, ու հոգին ծնածը հոգի է։ Հոգի է։ Այսօր ահավասիկ սերի եղբայրներ եւ քույրեր։ Պետք է մեզի նորեն ծնանել։ Վերստին ծննդյան փորձառությունը ունենալ։ Չի գնար մեկը ասել թե ես իմ հորս զավակն եմ, կամ մեծ հայրերուս, մայրերուս թորնի գնեմ, այդ մեկը մեզ չի գնա փրկել։ Իմ մեծ հայրս Խարպերտի Սուրբ Աստվածնա եկեղեցու քահանան էր, ավակ քահանան էր։ Յուրաքանչյուր անգամ որ հոնգեր տամ, իսկապես կծնծվիմ, երբ գիտեմ որ 100 տարի առաջ այդտեղ բادرակ կլար։ Եվ շարականները երկենք, ինչպես այսօր փորձալ քեղեցկորեն գդարեցինք այդ արարողությունը։ Եվ այդտեղ անգամ եւս հավատքս կնորոգվի։ Չեմ գնար դարբեր ծևով դիդել այդ քարերը, քանի որ այդ քարերը քարեղեն չեն, այդ բادرը քարեղեն չեն, այդ բادرը հոգեգան ասեցություն կունենան իմ վրաս։ Եվ գիտեմ թե 100 տարի առաջ մեր քահանա մեծ հայրը, մեծ օրը հայրը այդտեղ հոգիներու փրկության պատճառ կդառնային։ Մեր եկեղեցիները ընկերային վայրեր չէին։ Մեր եկեղեցիները ժամանցի արիտներ չէին դար։
մեր եկեղեցիները խաչյալ եւ հարուցյալ փրկիչը կքարոզեին։ Եվ ոչ թե իրարու հանդերձները թիդելու, արժևորելու, ուսկից արածեն, արդյոք ոչ վճարած են, ես այերտամ այդտեղ են արնեմ եւ այլն։ Ինչ իրենց մտքեն չեն անցնել այդ բոլորը։ Սակայն մենք այսօր սերի եղբայրներ եւ քույրեր վերստին ծննդյան գարիք ունենք։ Վասնզի ամենքը մեղք կորձեցին ու Աստծո փառքեն բացած են։ Ռոմայեցիս 3 գլխում 20-րդ գլուխը գսե։ Թուն եւ ես մեղք կորձած ենք։ Աստծո փառքեն բացած ենք։ Եվ ճիշտ օրոր համար է որ Գործկալակերոս 16-րդ գլխուն 31-րդ համարը կպատասխանե Բողոս եւ Շիղա Փանդաբահը գահարցնե ինչ պետք է անեմ որ փրկվիմ հավատա Դեր Հիսուս Քրիստոսի ու պիտի փրկվիս թուն եւ քու դունդ հավատա Դեր Հիսուս Քրիստոսի ու պիտի փրկվիս թուն եւ քու դունդ այսօր սերիներ Հովանու 3-րդ գլուխուն 16-րդ համարը միասնապար գրտնենք վասնզի Աստված այնպես սիրեց աշխարհը որբեսի ամեն ով որ անոր հավատա չգործվի հապա հավիտենական կյանք ունենա անգամ եւս վասնզի Աստված այնպես սիրեց աշխարհը մինչև իր միածին որդին տվավ որբեսի ամեն ով որ անոր հավատա չգործվի հապա հավիտենական կյանք ունենա Հովանու 14 գլխուն 6-րդ համարը գսե Ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը գրտնենք Ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը մեկը հորքով չկար բացի ինձմով այսօր ոչ մեկը կգնա ասել ինչ որ Հիսուսը ասավ ոչ մեկը կգնա ասել Ես եմ ճամփան Ես եմ ճշմարտությունը ես եմ կյանքը միայն Դեր Հիսուս Քրիստոս Աստծո միածին որդին է որ գրծավսել ես եմ ճամփան եթե ճամփան է այսօր ինչու գմոլորինք ինչու գսենք ուրիշ գրոնքներ ասերդենք սերդեցեք ուրիշ գրոնքներ քանի որ քրիստոնեությունը գրոնք չէ քրիստոնեությունը կյանք է քրիստոնեությունը հավատքի ճամփա է եւ չենք գնալ Տեր Հիսուս Քրիստոս փախտadel ուրիշ գրոնքներու հիմնադիրներուն հետ որոնք այսօր քրեզմաններու մեջ են իրենց ոսկորները բդած ոչ մեկը կգնա համարձակի դսելու միայն Տեր Հիսուս Քրիստոս Աստծո միածին որդին եւ այսօր մեզ մեկ անգավի առաջին հայտնություն Հովանու երկրորդ գլխուն 4 եւ 5 համարները բայց քեզի թեմփամը ունիմ քու առաջվան սերը ցկեցիր Սերի եղբայրներ եւ քույրեր ինչ որ ըսինք արտության համար է եւ ինչ որ բիդսենք վերազարտնումի համար է հավատացյալներու համար է եւ այս համարը գսե քու առաջվան սերը ցկեցիր միտքդ բեր հիմա ուրգե որ ինգար ու աբաշխարե Եվ քո առաջվան կորձերդ ըրե, քո առաջվան կորձերդ ընե, սեր եղբայրներ և քույրեր, երբ գստապիկ մեր կունեն, մեր վկայությունը, ոչ թե ասացություն կունենա միան մեր վրա, այլ ասացություն կունենա մեր զավակներուն, մեր հարազատներուն, մեր բարեկամներուն, մեր շրջանագին վրա, անցմը, որ գպրգվի, անցմը, որ գվերաթարնա, իր առաջվա սիրույն, այդ մեկը շատ մեզ դարբերություն միլունենա, անհատական մեր կյանքը սերի եղբայրներ և քույրեր այսօր ինչ վիճակի մեջ է, գրնանք քննել, զննել,
Առանց կապկանքի։ Մենք մեզ չենք գնա խապել, ասված զաղր չլար, ասված մեր ներսիտին գիտե, և վերազարդնում, առաջին անհատական, երկրորդ ընտանեկան։ Այսօր մեր ընտանիքները արդյոք ինչ վիճակի մեջ կգտնվին, արդյոք Հեսվա 24-րդ գլխուն 15-րդ համարին պես ես ու իմ դունս դերը կպաշտենք։ Եթե այսօր թուն և քու դունդ ես ու իմ դունս դերը կպաշտենք, ցերկդ վեր բարձրացուր և գրտնե, ես ու իմ դունս դերը կպաշտենք, ես ու իմ դունս դերը կպաշտենք, ոչ թե միայն դեր և դիգին, այլ մեր զավակներով միասին ես ու իմ դունս դերը կպաշտենք։ Սամոս 78-ը 5-7-րդ համարները, Սամոս 78-ը 5-7-րդ համարները, վասնզի վկայություն հաստատեց Սակոբի մեջ, և այստեղ մի տեսնենք 5-7 համարները, օրենք տրավ Իսրայելի մեջ, որոնք պատվերեց մեր հայրերուն, որպեսզի սորվեցնեն իրենց որդիներուն, որպեսզի հաջորդ սերունդը և ձնանալու դղակը ասոնք իմանան ու իրենց որդիներուն պատմեն, անոնքալ իրենց հույսը Աստծո վրա տնելով, չմոռնան Աստծո գործերը, հապա անոր պատվիրանքները պահեն։ Սեր եղբայրներ եւ քուրեր, շատերը նյութական ժառանգություն կձգեն, նյութական ժառանգություն։ Գիտեք, այդ բոլորը վաղանցուկ է, այդ բոլորը մեզ երկինք չի տանի։ Ինչալ ունենաս, ապարանքներ, բալատներ, միլիոններ, այդ բոլորը մեզ չի պրգեր սիրել եղբայրս եւ քույրս։ Այդ բոլորը մեզ երկինքի փառքին չարժանացնել։ Այսօր հոգևոր ինչ ժառանգ կցկես թուն քու զավակներուդ։ Ես իմ զավակներուս հոգևոր ինչ ժառանգություն կունամ։ Այդ է դարբերությունը, միայն ադեղը մեզ երկինք պիտի առաջնորդե։ Ոչ թե այդ ապարանքները գուրախանանք գծափարվենք, սակայն արդյոք հոգևոր ժառանգ մցկած ես քու զավակներուդ։ Այս է կարևորը, քանի որ այդ հոգևոր ժառանգը որ թուն գծկես քու զավակներուդ, անոնքալ իրենց հերթին, իրենց կարգին, իրենց զավակներուն պիտի փոխանցեն այդ ժառանգը։ Արդյոք մտածենք այսօր։ Երրորդ Հովհաննու 4 համարը ինձ համար ամենակարևոր համարները մեկն է։ Երբ ընտանիք կսենք, այսօր սերի մայրս մեր մեջ է։ Եվ եթե մեր 4 զավակները ոչ մեկը դերոջը ջամփում չի կալեր, կալա չլար, այդ համարը մեր բադի վրա բի չլար։ Ասկե ավելի մեծ ուրախությունը չունիմ, երբ գնսեմ թե որդիներս ճշմարտության մեջ գկալեն, և որդիներս ճշմարտության մեջ գկալեն, մեր ծնողքին աղոտները, Բաշտամուկները դան մեջ, մեզ առաջորդեցին դերոջը ջամփուն, եղբայրս, որ տաշնակցային դադավոր է և արջի օր Ռոստվոտի վրա էր հայկական, որպես միակ դադավորը հայ այդ մագարտակով։ Եվ զինք այցել էինք, ըսավ սենյակը ցույց մի դամցեզի իր թադարանի մեջ։ Մեզ առաջորդեց փոքր սենյակը, ըսավ որ այս իմ աղոթավայրս է։ Ամեն օր ըսավ
աղոթքով կսկսեմ, որ Աստված ինձի իմաստություն տա, որ այդ բոլոր թադերը, որ պիտի վարեմ այդ օր, արդարությամբ ըլլան, դերոջը հաջերի ըլլան, մեր ծնողներուն, աղոթներուն պատասխանն է։ Այսօր սերի եղբայրներ եւ քույրեր, վիճակագրական թիվեր, եթե դամ ցեզի, բիլի չավադակ, որ ընտանիքը Ամերիկայի մեջ ինչ վիճակ կներկայացնե, ծնողներ եւ զավակներ բաժնված իրար մեջ, թերադի աղջիկներ դակավին 14-15 տարեկան զավակներ կունենան, այդ զավակները մեջտեղ կմնան, կառավարություն պետք է հոգադար է, երբ եմ գտեսնեմ, երբ հայսկուլներու արջև եք անցնիմ, գարկերու մեջ երեխաներ, որոնց մայրերը 13, 14, 15 տարեկան են, չի կրնար այս անպարոյական վիճակը շարունակել, քանի որ մեր դպրոցներեն դուրս մտարեցինք դերը, մեր դպրոցներեն դուրս մտարեցինք դերոջը խոսքը, մեր դպրոցներեն դուրս մտարեցինք աղոթքը, եւ չենք կրնար ակնկալել, որ այդ երեխաները բարոյական արժեքներու մասին գաղափար ունենան։ Այսօր իսկապես ցավալի վիճակ կներկայացնե այն ընտանիքը, որ Աստված հաստատեց, եւ այսօր ուժեր կան, որոնք կուզեն խափանել ընտանիքը, որ այսօր փոքրամասնության մեջ է, ավանդաբար ընտանիքը Ամերիկայի մեջ։ Գիտեք, որ դեր եւ դիգին ընտանիք զավակներ 35 տոկոսն են այսօր միայն Ամերիկայի մեջ։ Եվ միասարակ սերականությունը շնորհիվ այսօրվա ղեկավարներուն 35 նահանգներու մեջ որտեղրվեցավ, այդ բարակայինը, որ ընտանիքը ավելի քան տվեցավ, միասերական հայր, մայր, Աստված իր պատկերին նմանությունով ստեղծեց մեծ, արու եւ էք ստեղծեց, եւ ըսավ շատցեք ու երկիրը լեցուցեք։ Արտություն ընտանեկան, երրորդ արտություն եկեղեցական։ Այսօր ովևէ ադեներ, սերիներ, գարիք ունենք արտության։ Գարիք ունենք արտության, քանի որ մեր եկեղեցիներն շատ էր, այսօր ժամանցի ընկերային վայրերու վերածված են։ Ընկերային վայրերու վերածված են։ Եվ մենք, երբ եկեղեցիներ գերտանք, եւ այդտեղ կտեսնենք պատասխանատուներ, որոնք դուրսը եկեղեցու մուտքին կձգեն, որոնք նույնիսկ չեն հետաքրքրված, որպես հոգապարծու, իրենց եկեղեցիներով, ավելի բինգոյով հետաքրքրված են, մեծ քիրերը եկեղեցիով դարերեն ավելի մեծ են բինգոյի քիրերը, ավելի հետաքրքրված են բինգոյով, եկամուտով, բարանտեսներով, խմիչքով, եւ ոչ թե հոգիներու փրկությունով։ Այսօր մեր եկեղեցիները արտության գարիք ունին։ Այսօր մեր եկեղեցիները իրենց ազգային եւ հոգեվոր արմատներուն վերադառնալու գարիք ունին։ Մենք չենք կրնա դիտել այս բոլորը եւ ասել, որ մեր խառնվելիքը չէ։ Մեր խառնվելիքն է, քանի որ օրը Աստված մի ասե, «Դու տեսար այս բոլորը» եւ ինչ ըրիր արդյոք։ Ես չեմ ուզեր քիչ չափազանցել, սակայն իրականություն է։ Մեր կոլեջի մասնավոր դասընթացքիմը հետևեցան 17 գեղարականներ։ Երբ դասի ավարտին հարցրամը բաժնեցի, երկու հարցում ունեի, Աստծո գավադակ, 17-ին 14-ը ասիմ ոչ, Աստծո չեն գավադար։ Սուրբիկին գավադակ, 17-ին 15-ը ասիմ ոչ։
Արևդուր չէ սերի եղբայրներ եւ քույրեր։ Արևդուր չէ արարողություն կատարելը։ Արևդուր չէ Աստծո ծառագոչվելը։ Պետք է այդ ծառաները երկնագոչ լան եւ ոչ թե մարդագոչ։ Չենք ուզում մարդիկ հաջեցնել մենք ոս։ Այս եկեղեցին աղվասիկ օրինակ կանցանա։ Մենք պետք է կարողանանք խաչալ եւ հարուցյալ բրգիչը։ Այդ եկեղեցիները այսօր խարխապած են իրենց նպատակներեն, շեղած են իրենց նպատակներեն։ Բոլորը որոնք արժանի են գոչվելու եկեղեցի, բոլորն արժանի են, սակայն չենք կրնար այս ձևով շարունակել։ Ուր է երիտասարդությունը այսօր։ Ուր է ապաշխարությունը այսօր։ Երբ եկեղեցու հոգը բարձուն կդառնաս, եւ ապաշխարության ունից չես հավատար։ Երբ մեկը գել է եւ սուրբ գիրքը կկարոզե, զին կորձե կարծակես։ Կորչիկա քեզ այլևս սկսես։ Քան որ դու հոգեվոր ես, չենք կնար այս մեկը ընդունել։ Եվ այստեղ տեսնենք Մատթեոս 16-րդ գլխուն 18-րդ համարի մեջ։ Ես քեզի կսեմ թե դու Պետրոս։ Ես ու այս վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս։ Եվ թժողքին դռները անոր պիտի չհաղթեն։ Ավասիկ Պետրոսի հավատացած ժայռի վրա։ Ոչ թե Պետրոսի վրա։ Անհատի վրա չի գնալ եկեղեցի կառուցվել։ Պետրոսի հավատացած վեմի վրա, ժայռի վրա է որ Տեր Հիսուս Քրիստոս այդ պատկամը տվա մեզի։ Առաջին անհատական վերազարդնում, երկրորդ ընտանեկան, երրորդ եկեղեցական, չորրորդ կրթական։ Ավելի արագ պիտեմ առանց համարները կարդալու, որպեսզի ժամանակի մեջացնենք։ Այսօր սերի եղբայրներ եւ քույրեր, Հայաստանի մեջ արգելված է դրոստերու մեջ գրոնքը դասավանդել։ Եվրոպական միության շարիկները մեկն է այս։ Այդտեղ separation of church and state, որ պետությունը եւ եկեղեցին անգամ են։ Մեր 4000 տարվա պատմության մեջ եւ վերջին 2000 տարվա պատմության մեջ այդ մեկը գոյություն չուներ։ Եկեղեցին եւ ազգը միացված էին իրարու։ Այսօր մեր հայկական վարժարաններու մեջ դժվար որ դերևս մագերեսային դժվար որ աստվածաշունչը սորվեցնեն։ Այսօր որակավոր ուսուցչուհիներ, ուսուցիչներ գործեք արձակվին։ Քանի որ իսկական ազգային եւ հոգեվոր արժեքներու հանդեպ նախածախնդություն ունին։ Անոնք որոնք խրամիական այսպեսի գաբերով գործի գրավիրվին, առանց որակ, առանց մագարտակ ունենալու, մենք չենք գնար օր ցերեգով նայել եւ այս բոլորը ընդունել։ Այդ դպրոցները այսօր Տեր Հիսուս Քրիստոսը պետք է կարոզեն։ Այդ դպրոցներում մեջ այսօր սուրբ գիրքը աստվածաշունչը պետք է դասավանդվի։ Այդ դպրոցները այսօր աղոթքով պետք է սկսեն իրենց օրերը։ Եթե ոչ, չի բրգություն հայացքին։ Իմաստության սկիզբը Տերոջը վախն է։ Իմաստության սկիզբը Տերոջը վախն է։ Հինգերորդը մեր արևդրական ցերնարգություններու մեջ։ Աստվածաշունչը մեզի կպատվիր է աղ եւ լույսը լալ։ Ու որ կգտնվենք, վկայություն տալ առանց բարդացրելու։ Եվ այդտեղը մենք դրված ենք նպատակի համար։ Ըլլա պաշտոնյաներ, ըլլա սեփականատերներ։ Նպատակ ունի Տեր Հիսուս Քրիստոս քեզի համար, ինձ համար։ Ու որ կգտնվենք ամեն օր գրնաս վկայել, ամեն օր գրնաս աղ եւ լույսը լալ, դարբերությունը անել, եւ մարդիկ որ քեզ կտեսնեն, դերը տեսնեն քու կյանքիդ մեջ։ Եվ վերջին հայրենիք եւ հյուրընկալ երկիր։ Այսօր սերի եղբայրներ եւ քույրեր,
մենք վերազարթնում ենք գարիք ունենք հայրենիքի մեջ։ Այսօր հայրենիքը շեղած է իր նպատակեն։ Ոչ մեկը կգնա ասել, որ ինձ մե ավելի հայրենասեր է այս սրահի մեջ։ Ոչ մեկը։ Անոնք, որոնք հայրեն մեկը գիտեն, դակավին այդ չափ գիտեք, ինչ որ գնենք հայրենիքին համար։ Ոչ մեկը թող կա ինձ ասել, որ չէ, այդպես չէ, այդպես է և ավելին է։ Գաշարագերություն, սնախոսություն, քողություն, ամպկարևականություն, մարմնապաճառություն, հայրենիք են թեպի ուրիշ երկիրներ և մաֆիաները կառավարության հետ գործակցաբար այս բոլորը կկատարեն։ Վերադարձ թեպի մեր ազգային արմատներենա շեղած են ոչ թե միան հոգևոր։ Վերադարձ մեր ազգային և հոգևոր արմատներուն։ Վերադարձ, քանի որ նարեկացիներ, շնորհալիներ, մեծրոպ մաշտոցներ, սիամանտոներ, վարուժաններ, ձնող ասկմը չի գնար այս ամպարտավան վիճակի մեջ լալ։ Աստված պիտի այցել է մեր ազգը, սակայն Աստված պիտի այցել է իր զավակներուն, հավատացյալներու միջոցով։ Մենք այսօր նոր Վարդան Մամիկոնյաններու գարիք ունենք։ Նոր Վարդան Մամիկոնյաններու, որոնք պիտի ասեն, որ ալփավ է enough is enough, մինչև երբ պիտի խարխափենք մեր մեղքերու մեջ եւ ասենք, որ մենք առաջին ազգն ենք քրիստոնյա աշխարհի։ Էինք, չասենք, որ ենք, էինք առաջին ազգը, սակայն այսօր խարխափած ենք։ Ամերիկայի մեջ եւս այսօր վիճակագրական թիվը ցույց կտան, որ այս երկիրը սխալ ընթացքի մեջ է։ Սխալ ընթացքի մեջ է, քանի որ անոնք, որոնք այս երկրին հոգևոր դաբալումը գուզեն, գաշխարին եկեղեցիները փակելու, եկեղեցիները ներսեն քանթելու եւ ազատամտությունը մտցնելու, նույնիսկ միասեռականները ցերնատրելու, ալփավեսերի աղբարներ եւ քույրեր։ Եթե մենք պիտի դառնանք անդարբերներ, պիտի դառնանք թիդոներ եւ ոչ թե խաղալու տաշտի մեջ, Աստված մեզ մեր օրմահաշի պիտի մանչե։ Սերի եղբայրներ եւ քույրեր, ահավասիկ, դարվա առաջին գիրագին, արտնություն հայացքին, անհատական, ընտանեկան, եկեղեցական, գրթական, ինչպես նաև հայրենիքին եւ այս երկրին։ Միմիայն Դեր Հիսուս Քրիստոսի վստահելով է, որ մենք կրնանք անվախորեն շարունակել այն առաքելությունը, որ Աստված մեզի տված է։ Մինչ դեր ողորմյան կերկենք։ Եթե անհատներ կան, որ այս առաջին գիրագին ուզեն իրենց կյանքերը դերոջ անցնել արջև թող կան։ Իսկ անհատներ կան, որոնք գսեն, որ վերազարթնումի գարիքն ունենք, գուզենք ըստապիլ մեր կուներեն, գուզենք այս առաջին գիրագեն ըսկսյալ մեր կյանքերը դերոջը հանցնել։ Այո, հավատացյալներ ենք, սակայն գարիքն ունենք աղոտքի, գարիքն ունենք Աստծո զորության սուրբ հոգիով, գարիքն ունենք վերակենդանալու։ Մինչդեռ ողորմյան կերկենք, սերի եղբայրներ եւ քույրեր, առջև եկեք։ Եվ բոլորս միասին աղոթենք այն շարականով, որ 1000 տարի առաջ մեր հայրերը, մեր մայրերը, նախայրերը մեզի տվին, եւ որ գսենք սեր եւ միություն, խաղաղություն, միան երկելով թող չլա այդ բոլորը իսկական մեր կյանքերու մեջ թող դարբերությունը ընեն։ Մինչ կերկենք սերի եղբայրս եւ քույրս առջև եկուր, որպեսզի այս առաջին գիրագին դերոջը նվիրենք եւ դարբեր ցեվով շարունակենք մեր կյանքը վասն Քրիստոսի, վասն հայրենիած։ Պիտի գա այն օրը, երբ բոլորս պիտի հավաքվենք Արարատի փեշերուն եւ այդ Արարատյան փեշերուն
մեր այդ ցերկին փրկելով խաչը լուսավորության ու ցած ցերկին երակույնը հայկական եւ Խաչատուր Ափովյանի հետ պիտի բարձրանանք նվաճենք զույգ կակատները Մասիսի ու այդ կակատներն անգամ եւս պիտի կանչենք ասելով մենք կանք կմնանք ու պիտի շատանանք Սուփոքեն գներշնչվի որ սեր եղբայրս դոկտոր Եղիաբաբիկյանը փեմկա եւ մեր եղբայրներուն եւ քուրերուն համար ինքաղոտ է Փառքեզի դեր մեր Աստվածը, մեր առաջնորդը,
որ գայցել ես եւ գուղես ու գարաչնորթես մեզ, օրտնյալ փարավորյալ Ալլաս, այս ժողովին համար դեր, որ խոսքդ քարոզվեցավ հստակորեն եւ ահավասիկ արջև եկած են թանկագին հոգիներ, որոնք ուզեն լման քեզի համար ապրիլ եւ ծառայել, քեզի համար պատխապեր ծառերը լալ, գաղութեմ դեր Հիսուս, իրենց փափակատուն գադարել, Սուրբ Հոգիդ միջոցով զորացուր զանոնք, մեկ առ մեկ, եւ իրենց գտնված տեղերուն մեջ օրտնապեր ծառաներ ռեսանոք, եւ անոնք, որոնք եգեցին մեջ կայնած մնացին, զանոն գալիշ է ով դեր Հիսուս, անոնցալ սրդերուն մեջ թուն կորձ է, անոնցալ նվիրման հոգի շնոր է, անոնգալ քեզի դառնան եւ անոնգալ որոշեն ապրիլ եւ կորձել քեզի համար, օրհնեմ ես բոլորս մեկ առ մեկ եւ այս եգեցի միջոցով քո անունդ պայծառանա եւ բարձրանա եւ փառավորվի ով դեր Հիսուս թունես մեր Աստվածը եւ մնացի մեր Աստվածը մինչեւ մեր քուքովդ քալը ի փառս քեզի ամեն